Սիրով խոսքը տրամադրում եմ ֆիզիկայի ֆակուլտետի ԵՊՀ ֆիզիկայի ֆակուլտետի դեկան պրոֆեսոր պարոն Ռաֆիկ Հակոբյանին, որը կներկայացնի օպտիկայի սկիզբը եւ զարգացումը։ Խնդրեմ պարոն Հակոբյան։ Եկին բարև ձեզ։ Նախ եւ առաջ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպիչներին Քալյան Տաթևի գլխավորությամբ այս գեղեցիկ ու կարևոր միջոցառումը կազմակերպելու համար եւ ուզում եմ իմ զեկույցը սկսել հետեւյալ կառուցվածքով։ Նախ մի փոքր անդրադառնանք օպտիկան որպես հնագույն գիտություն ինչ բան է, մի քիչ կխոսենք ալիքային ու մասնիկային տեսությունների մրցակցության մասին, հետո կխոսենք վերջապես քվանտային տեսության հաղթանակի մասին, հետո ժամանակակից լույսային աղբյուրներ, լազերներ շատ կար, լույսը ինչ զարմանահրաշ երևույթների է մեզ ականատես դարձնում բնության մեջ եւ վերջում ֆոտոնիկայի որոշ ժամանակակից մարտահրավերներ, միջազգային լեզվով ասած խնդիրների մասին, ինչ խնդիրներ կան, որ մաթեմատիկայի նման, ֆերմայի խնդրի նման ինչ խնդիրներ կան օպտիկայում, ֆոտոնիկայում, որոնց լուծմանը սպասում է ամբողջ հասարակությունը։ Եթե վերջում ժամանակ մնա, մի քանի տեսահոլովակներ կցուցադրեմ եւ այսպես օպտիկան ամենահնագույն գիտությունն է կամ գիտություններից մեկը դեռևս հին Եգիպտոսում Միջագետքում ոսպնյակներ էին ստեղծում պատրաստում, իսկ 2000 թվականին մեր թվարկությունից առաջ Կրետե կղզում բյուրեղից ոսպնյակ են սարքել, իսկ ավելի ուշ Աստվածաշնչում 1200 թվականին մեր թվարկությունից առաջ հիշատակում կա, որ մարդիկ հայելիների արյուրե թաս էին պատրաստում։ Ավելի ուշ 1000 թվականի կողմերը Հնդկաստանում, Չինաստանում, Եգիպտոսում արդեն արևի ճառագայթները օգտագործում էին մաշկային հիվանդությունները բուժելու համար։ Իսկ 700 թվականին Հռոդոս կղզու Հռոդոս քաղաքում եւ միաժամանակ նաեւ ասորական Նեմրութ քաղաքում ժայռե բյուրեղներից ոսպնյակներ էին պատրաստում էլի, որոնց մի օրինակը այստեղ պատկերում երևում է։ Ավելի ուշ առաջին տեսական նկարագրությունները արդեն լույսի մասին տվել են հույն եւ հնդիկ փիլիսոփաները եւ իրանցից գիտենք, որ հունարեն օպտիկ նշանակում է տեսք։ Ավելի ուշ ուրեմն ճառագայթման մասին խոսել է Պլատոնը 400 թվականին մեր թվարկությունից առաջ, իսկ 300 թվականին Էվկլիդեսը արդեն երկրաչափական օպտիկայի կարելի ասել հիմքերն է դրել։ Բեկումն է նկարագրել որակապես, տվել է լույսի տարածման օպտիկական ամենակարճ ճանապարհի հասկացողությունը, բազմակի անդրադարձություններ է դիտարկել հարթ եւ գնդաձև հայելիներում, համարյա միաժամանակ հին Հռոմում եւ հին Չինաստանում կանայք արդեն սպեկուլում է հայելիներ են օգտագործել։ Նույն 400 թվականին հույները տիրապետում էին հելիոթերապիային ամբողջ մարմնի լուսային ճառագայթման միջոցով։ Պլութարքոսը 100 թվականին իրական եւ կեղծ պատկերներ է ստեղծում հավաքող եւ ցրող ոսպնյակներում։ Գիտենք հայտնի առասպելը, որ Արքիմեդը հայելիների միջոցով հռոմեական նավատորմն է այրել։ Իհարկե 1970 թե 71 թվականին հայտնի փորձով ցույց տվեցին, որ դա առասպել էր թե առասպել չէր, այնուամենայնիվ կարող էր իրականություն լինել։ Ոչ մի խնդիր չկար այդ առումով։ Եվ երկար ժամանակ իհարկե ընդմիջում էր ամբողջ գիտության մեջ, այդ թվում նաև օպտիկայի, արդեն մեր թվարկության 984 թվականին պարսիկ մաթեմատիկոս Իբն Սահլը Սնելիուսի օրենքը ուրեմն բացատրեց, ներկայացրեց, որը վերջնականապես բացատրվել է Սնելիուսի կողմից, Բեկման օրենքի նկատի ունենք, ավելի քան 630-40 տարի հետո արդեն 1011-1021 թվականին Կահիրեի արաբ Ալ-Հազանը առաջին անգամ բացատրում էր, որ առարկաները մենք տեսնում ենք շնորհիվ նրա, որ առարկաները ընդունակ են լույս ճառագայթելու, որը շատ ավելի ուշ 400 տարի հետո օգտագործեցին Եվրոպայում։ Եվ այդ 400-500 տարի հետո Նիդերլանդներում ստեղծվեցին առաջին օպտիկական միկրոսկոպը եւ բեկող հեռադիտակը։ Իսկ Կեպլերը օպտիկայի ուղղությամբ բավականին շատ աշխատանքներ կատարեց 1604 թվականին եւ ստեղծեց 11 թվականին Կեպլերյան հեռադիտակը։ 1629-33 թվականին Դեկարտը այն թեզը առաջ քաշեց, որ առարկաները ստեղծում եւ առաքում են լույս, ինչպես տեսանք այդ Ալհազանից ավելի քան 405 տարի 500
600 տարի հետո։ Վերջապես Նյուտոնը բավականին մանրակրկիտ օպտիկայի տեսություն զարգացրեց, բայց Նյուտոնը լույսի տարածումը դիտարկում էր որպես կորպուսկուլյարների հոս։ Հետո Հուկը ցույց տվեց, որ լույսը բոլոր դեպքերում ալիքային հատկություն ունի եւ երկար ժամանակ նա մեծ վեճերի մեջ էր մտնում Նյուտոնի հետ մինչեւ իր մահը։ Սակայն Նյուտոնը, քանի որ ուներ մեծ հեղինակություն, միևնույն է նրա տեսակետը կորպուսկուլյարների տեսությունը բավականին երկար ժամանակ գերիշխեց։ 690 թվականին Հյուգենսը տվեց իր ալիքային տեսությունը եւ 704 թվականին Նյուտոնը գրեց իր օպտիկական տրակտատը եւ իր հեղինակությամբ պարտադրեց ուրեմն կորպուսկուլյար տեսությունը լույսի։ 100 տարի հետո Թոմաս Յունգը եւ Ֆրենելը իրականացրեցին եւ ուսումնասիրեցին լույսի ինտերֆերենցիան եւ դիֆրակցիան եւ դրանով հաստատեցին եւս մեկ անգամ, որ լույսը բոլոր դեպքերում ավելի շատ ունի ալիքային բնույթ։ Ինտերֆերենցիայի երևույթը մենք ամեն օր ենք տեսնում, դիֆրակցիայի երևույթը տեսնում ենք նույնպես հաճախակի, երբ որ շատ ուշադիր ենք լինում, իսկ դիսպերսիայի եւ ինտերֆերենցիայի համախառնումը մեզ հնարավորություն է տալիս բացատրելու ծիածանի գույները, ասենք օրինակ Նիագարայի ջրվեժում կամ այլուր։ 1860 թվականին Մաքսվելը մեծ հաջողությամբ միավորեց լույսի ալիքային եւ էլեկտրամագնիսական տեսությունները եւ գրեց իր հայտնի հավասարումները, որոնց միջոցով մենք առ այսօր բացատրում ենք լույսի տարածումը, ինչպես նաեւ միջավայրի հետ փոխազդեցությունները։ Եվ արդեն 1900 թվականի կողմերը ոչ միայն օպտիկայում, այլ նաեւ ֆիզիկայում ընդհանրապես եւ առհասարակ գիտության մեջ ծառացել էին որոշակի խնդիրներ, որոնք դասական տեսությունը չէր կարողանում բացատրել։ Անհրաժեշտություն առաջացավ վերանայել մեր պատկերացումները ֆիզիկայի մասին եւ ընդհանրապես գիտության մասին։ Եվ 1899 թվականին Պլանկը բացատրեց այդ խնդիրներից մեկը, սև մարմնի ճառագայթումը, եւ 1900 թվականի դեկտեմբերի 14-ին, որը համարվում է քվանտային ֆիզիկայի ստեղծման օր, նա առաջադրեց իր հայտնի հիպոթեզը, որի իմաստը այն էր, որ լույսը ունի եւ ալիքային եւ մասնիկային հատկություններ, երկակի բնույթ ունի, լույսը դա քվանտ է, որը իհարկե այդ վերջնական եզրակացությանը գալու համար դեռևս բավականին ժամանակ էր պետք։ Պլանկը ինքը լինելով բնույթով դասական տիպի մարդ, ինքը չհամարձակվեց վերջնական այդպիսի ձևակերպում տալ եւ այդ պատճառով որոշ ժամանակ պահանջվում էր։ 1905 թվականին Ալբերտ Էյնշտեյնը բացատրեց մյուս կարևոր չբացատրվող խնդրը ֆոտոէֆեկտի երևույթը եւ տվեց լույսի վերջնական բնույթը, որ լույսը իրոք իրենից ներկայացնում է քվանտ, որը եւ ունի մասնիկային եւ ալիքային հատկություն։ Եվ Էյնշտեյնը 21 թվականին Նոբելյան մրցանակ ստացավ ֆիզիկայում տեսական ծառայությունների համար, մասնավորապես նաև ֆոտոէֆեկտի համար։ 1913 թվականին Նիլս Բորը բացատրեց ատոմներում տեղի ունեցող կլանումների ու ճառագայթումների process-ները, որի համար նա 1922 թվականին ստացավ Նոբելյան մրցանակ։ Եվ այսպիսով օպտիկական հետազոտությունները հիմք դրեցին քվանտային ֆիզիկայի ստեղծմանը, կարելի ասել, որի գագաթնակետը եղավ այն, որ ելնելով Էյնշտեյնի հիմնական գաղափարներից մեկից, որ տիպողական ճառագայթումը մարմինների կողմից պարտադիր էլեմենտ է, պարտադիր երևույթ է։ Տիպողական ճառագայթումից ելնելով 1953 թվականին ստեղծվեցին մազերները, իսկ 1960 թվականին ստեղծվեցին լազերները։ Մազերները դե գիտենք microwave, իսկ լազերները light, որոնք ունեին այն կարևոր հատկությունները, որ առաջին կոհերենտ էին, միագույնություն էին ապահովում, ուղղորդվածություն էին շատ մեծ ապահովում եւ մեծ սպեկտրալ ինտենսիվություն էին ապահովում։ Այս հիմնական հատկությունների շնորհիվ նրանք ունեին բազմաթիվ կիրառություններ, որոնց մասին եթե կարճ ասելու լինենք, առաջինը լազերային ալիքատարային կապ, զոնդ, անարյուն վիրահատություն, այդ թվում նաև աչքի վիրահատություն, դաջվածքի եւ մազերի հեռացում, տարբեր տեսակի շոուներ, եռակցում, հորատում, փորագրում, շինարարության մեջ լազերային հարթեցում եւ այլն,
հոլոգրաֆիա, այդ նոր հսկայական գիտությունը առաջացավ եւ զարգացավ շնորհիվ լազերների, լազերային նշանառություն ռազմական գործում, հա, անվտանգություն եւ սահմանապահ որպես բևեռացումային ինտերֆերենցիա, օպտիկական տարեր, կոնտակտային ոսպնյակներ եւ այլն, որոնց մասին մի թեթև ես կասեմ։ Եվ լազերների ստեղծման համար 1964 թվականը Թաունսը, Պրոխորովը եւ Բասովը ստացան Նոբելյան մրցանակ։ Եվ այսպես լույսի պարզագույն աղբյուրներից մինչև լազերներ, օպտիկան եւ օպտիկական աղբյուրները մեզ հնարավորություն են տալի ոչ միայն բացատրելու բնության զարմանահրաշ երևույթները, այնպիսի երևույթներ, ինչպիսին հիմա կթվարկեմ, այլ նաև նոր երևույթներ կանխատեսել, նոր երևույթներ ստեղծել ու դրանց շնորհիվ ստեղծել սարքավորումներ, որոնք մեր կյանքը ել ավելի հետաքրքիր եւ գեղեցիկ են դարձնում։ Առաջին կարևոր երևույթներից մեկը, որ բացատրում ենք մենք օպտիկայում, դա երկնքի կապույտ գույնն է։ Երկրորդը արևի կարմրությունը, արևածագին եւ մայրամուտին։ Երրորդը դա ցիածանի գույներն են, որը շատ բարդ երևույթ է, իրականում այդքան բարդ չի։ Նրա մեջ եւ ինտերֆերենցիան է եւ դիսպերսիան է գործում եւ նրա բացատրությունը մի 2-3 դասախոսությունը երևի հազիվ բավականացնեն ցիածանի գույները բացատրելու համար։ Շատ հետաքրքիր նկարներ են ցիածանի համար Նիագարայի ջրվեժի հայերս պատկերները։ Եվ նաև գեղեցիկ երևույթներից է նաև լրիվ ներքին անդրադարձման երևույթը, որի շնորհիվ մենք շոգ եղանակին ճանապարհների վրա տեսնում ենք այս գեղեցիկ միրաժը։ Բնության զարմանահրաշ երևույթներ են նաև անապատի միրաժները, հա, նաև Կոպերֆիլդի ֆոկուսները, որոնք ընդամենը օպտիկական պատկերների կառուցում են, բայց ուղղակի շատ թանկ էքսպերիմենտներ իրականացնելով, որի էքսպերիմենտները միլիոններ արժեն, ինքնաթիռի անհետացումը եւ մարդու մուտքը չինական Պարիսպից եւ ելքը Պարիսպի մյուս կողմից։ Եվ ֆոտոնիկ ժամանակակից, ավելի ժամանակակից հանդիպող երևույթներից է ֆոտոնիկ բյուրեղների կիրառության հետ կապված այն երևույթները, որ մենք տեսնում ենք տարբեր տեսակի կենդանիների ու միջատների գույները, որոնք իրականում ֆոտոնիկ բյուրեղների բացատրություններ են եւ այս ամենը ինչ բնության մեջ տեսնում ու բացատրում ենք, բայց առ այսօր հայտնի են բազմաթիվ հետաքրքիր կարևոր երևույթներ, որոնք մեզ հնարավորություն են տալիս եւ գիտության ժամանակակից տեխնոլոգիաներ կիրառել եւ ստեղծել ինչ-որ սարքավորումներ, որ մեզ համար շատ անհրաժեշտություն են։ Մասնավորապես այդպիսի երկու կարևոր գիտական օպտիկայի եւ ֆոտոնիկայի բնագավառում երկու կարևոր հայտնագործությունների համար Նոբելյան մրցանակ են ստացել Արթուր Աշկինը 2018 թվականին, սա լրիվ թարմ երևույթներ են, դրա համար հատկապես իրանց վրա եմ ուշադրություն դարձնում։ Ջերարդ Մորոուն եւ Դոննա Ստրիկլանդը։ Առաջինը Աշկինը Նոբելյան մրցանակ է ստացել օպտիկական պինցետի ստեղծման համար, որոնք շատ մեծ կիրառություն ունեն կենսաբանական համակարգերը ուսումնասիրելու, կենսաբանական համակարգերում որոշակի գործողություններ իրականացնելու համար։ Պատկերացրեք լազերային ճառագայթը ֆոկուսացնում եք, դրանով այդ ֆոկուսում բռնում ենք շատ մանր մասնիկներ ու մենք այդ մանր մասնիկները տեղափոխում ենք ուր որ ուզենանք։ Ասենք օրինակ բիոլոգիական որևէ ինչ-որ մի օբյեկտից տեղափոխում ենք մեկ այլ օբյեկտ, հեռացնում ենք անցանկալի օբյեկտները, միկրոօբյեկտները կենդանի օրգանիզմներում, ինչպես նաև կարող ենք տեղադրել ինչ-որ ցանկալի լրացուցիչ ընդհուպ մինչև DNT-ի մեջ ինչ-որ բանը, կոդերի փոփոխություն եւ այլն։ Նման տիպի բաներ կարող ենք անել։ Իսկ երկրորդ կարևոր հայտնագործությունը եւ երկար իմպուլսների ստացման նոր տեխնոլոգիաներն են, որ առաջարկել են ու ստեղծել են այս մարդիկ։ Իսկ երկար իմպուլսները ինչով են այսօր շատ հետաքրքիր մեզ համար, որ երկար իմպուլսների միջոցով մենք կարող ենք ուսումնասիրել շատ արագ պրոցեսներ, գերարագ պրոցեսներ, այնպիսի պրոցեսներ, որոնք տեղի ունեն քիմիայում, կենսաբանության մեջ, ընդհուպ մինչև միկրոմոլեկուլյար մակարդակներում, ասենք օրինակի համար ինչպես է էլեկտրոնը մի մակարդակից իջնում
մեկ այլ մակարդակ եւ այլն եւ այլն։ Բացի դրանից, երկարճ իմպուլսները նաեւ շատ կարեւոր են այն տեսակետից, մասնավորապես, որ նրանց միջոցով հնարավոր է մոտենալ այն սահմանին, որ կարող ենք մենք լազերը ֆոկուսացնելով ստանալ կետային պատկեր, այսինքն կետին մոտենալ, որը օրինակի համար շատ կարևոր է աչքի օպերացիայի համար, եւ այդպիսի համակարգեր ստեղծել է մեր հայրենակիցը իմ համակուրսեցին երկարճ իմպուլսների վրա Զադոյան Ռուբենը։ Ամեն մի այդպիսի համակարգը արժի կարծեմ $1 միլիոն, եթե ճիշտ եմ հիշում։ Վերջում եկեք ես թվարկեմ որոշ խնդիրներ, որ այսօր գոյություն ունեն ֆիզիկայում, հատկապես օպտիկայում, ֆոտոնիկայում, որ ինչպես օրինակի համար ես սիրում եմ ասել, որ դպրոցում երեխեքին բացատրում են, թե ինչ բան է ֆերմայի խնդրը, բայց չեն ասում, թե ինչ կա ֆիզիկայում։ Այդ խնդիրները այսօր մեծ մասը լուծելը իրատեսական չի, բայց այդ ուղղությամբ աշխատելով, ոնց որ ֆերմայի խնդրի վրա աշխատելով, մարդիկ նոր հայտնագործություններ, նոր բաներ են ստեղծում։ Առաջինը դա լազերային ճառագայթից պաշտպանվող ակնոցներ։ Իհարկե հայտնի են ակնոցներ, որոնք որ պաշտպանում են կոնկրետ տվյալ գույնի լազերից, այսինքն ֆիլտրներ են նրանք։ Բայց ճիշտն ասած, ռազմական բնագավառում աշխատողների համար, հատկապես ես տեղյակ եմ ամերիկյան բանակում, շատ մարդկանց պետք է ակնոցներ, որոնք լինեն ունիվերսալ, այսինքն ակնոցներ, որոնք կոհերենտ ճառագայթը անդրադարձնում են կամ կլանում են, լավ կլինի, որ անդրադարձնեն։ Իսկ ոչ կոհերենտ ճառագայթը չեն անդրադարձում, այսինքն ակնոցներ, որոնք տարբերում են կոհերենտ, ոչ կոհերենտ։ Դա խնդրեմ է, որովհետև այսօր հայտնի չեն ինչ-որ մեթոդներ, որ կարող են այդպիսի բանը, երկու այդպիսի օբյեկտները իրարից տարբերել։ Երկրորդը 100%-անոց էֆեկտիվության բևեռացուցիչներ։ Հասկանալի է, որ բոլոր տեսակի սարքավորումներում, համակարգիչներում, հեռուստացույցներում անպայման օգտագործում են մինիմում 2 բևեռացուցիչներ։ Եվ բևեռացուցիչները սովորաբար մի կեսը լույսի բևեռացնում են, հա, թողում են մի կեսը, որը բևեռացած է։ Մյուս կեսը կամ կլանում են, կամ անդրդարձում են, կամ մեկ այլ ուղղությամբ են բաց թողում։ Այսինքն մենք ամեն մի բևեռացուցիչից օգտագործելով մենք էներգիայի 50%-ը կորցնում ենք։ Հետևաբար շատ մեծ արդյունաբերական եւ տնտեսական օգուտ կլինի, եթե մենք կարողանանք սարքել 100%-անոց բևեռացուցիչներ, այսինքն բնական լույսը 100%-ով գծային բևեռացնի ինչ-որ ուղղությամբ, որը խնդրեմ է, այսօր ոչ ոք դրա լուծումը չգիտի։ Ինչու չգիտի, որովհետև այդ խնդրը հանգում է նաև հաջորդ խնդրին, որը էլի ռազմական բնագավառում գոյություն ունի այսպիսի խնդրեմ։ Ինչպես կարելի է լազերային ճառագայթները անկորուստ միավորել իրար։ Երկու լազերային ճառագայթներ միավորել իրար առանց կորուստ։ Ինչու է սա խնդրեմ, որովհետև հատկապես վայանիները չեն ուզում ունենան մի հատ, ասենք 100 վատանոց լազեր, որ ռազմական նպատակով մի քանի տարի մեկ կարող է օգտագործեն։ Ուզում են ունենալ 100 հատ 1 վատանոց լազեր, պետքական պահին դրանք միավորեն իրար ու խփեն համապատասխան օբյեկտին, որը այսօրվա դրությամբ էլի ռեալ չի։ Համեմատաբար ռեալ է այս խնդրը, որ արդեն կարող է պատահի լուծվել է ղեկավարվող կիզակետով հպման ոսպնյակներ, այսինքն աչքի համար, որ ոսպնյակ են ուզում դնեն, բայց որ այդ ոսպնյակները ղեկավարվող լինեն, այսինքն մենք կարողանանք ինչ-որ ձևով ձեռ տալ ինչ-որ միտեղ ու դրանք դառնան հեռուն տեսնող կամ փոխենք դառնան մոտիկ տեսնող, որովհետև աշխարհում վատատես մարդկանց 30%-ը եւ հեռուն է վատ տենում եւ մոտիկ տեղը, ամեն անգամ ու այդ հպման ոսպնյակները չեն տանելու փոխեն։ Եվ վերջին խնդրը ալիքաթիթեղներ էկզամոլորակների դիտման համար, որը խնդրեմ էր երեք մյուս օրը, բայց արդեն լուծված։ Ասեմ հետեւյալը, դուք գիտեք էկզամոլորակները, ուրեմն գոյություն են մոլորակներ որոշակի աստղերի շուրջ, որ ենթադրություն կա, որ նրանց վրա ոնց որ թե կյանք։ Հիմա դա ուսումնասիրելու համար ինչ պետք է անել։ Պետք է որպեսզի ընդհանրապես իմանաս, թե տվյալ մոլորակի վրա ինչ նյութեր կան, պետք է անպայման նրանց ճառագայթի սպեկտրը ուսումնասիրես, որ իմանաս ինչ նյութեր կան։ Իսկ այս մոլորակները աստղին այնքան մոտ են գտնվում, որ աստղի լույսը թույլ չի տալի, որ մոլորակի լույսը մենք ուսումնասիրենք։ Դրա համար անհրաժեշտ է հեռադիտակների մեջ տեղադրել մի սարքավորում, որը ուժեղ լույսը մարում է, իսկ թույլ լույսը բաց է թողում։
Դրանք կոչվում են բանը կոնկրետ իմ իմացած տարբերակով, որ ես էլ եմ մի քիչ զբաղվել դրանով, հեղուկ բյուրեղական ալիքաթիթեղներ, որոնք բանը խաչված բևեռացուցիչների մեջ ունեն այսպիսի տեսք, ինչ որ բարդ կառուցվածք ունեն, եւ նրանք անպայման աստղի այս կենտրոնական լույսը բաց չեն թողնում։ Եվ արդյունքում, եթե մենք հեռադիտակի մեջ չենք տեղադրում այդ ալիքաթիթեղները, մենք մոլորակները չենք տեսնում այս առաջին նկարում, իսկ երկրորդ նկարում տենում եք համեմատաբար մենք մոլորակները կարողանում ենք առանձնացնել։ Այսքանը իմ զեկուցման վերաբերյալ։ Լավ, ես մի հարց տամ, որ երևի ինձ թվում է բոլորին հետաքրքիր կլինի ու շատ գիտահարամատչելի տեսանկյունից։ Դուք ասացիք, որ երկնքի կապույտը կամ արևի կարմիրը, մայրամուտին եւ արևածագին դրանք օպտիկական իրականում երևույթներ են, որ խնդրեմ կարճ ամեն մեկի մասին կներկայացնեք, այսինքն ինչի է երկինքը կապույտ եւ ինչի է արևը կարմիր։ Կարճ ասեմ հետևյալը, գոյություն ունի ռելեյան ցրում, որի իմաստը նրանումն է, որ լույսը ցրվում է մանր մասնիկների վրա։ Ինչքան մանր, լույսի ալիքի երկարությունից փոքր։ Եվ այդ ցրումը ներկայացվում է որպես դիպոլի ճառագայթում եւ դիպոլի ճառագայթման վերջնական ինտեգրալ։ Երբ որ մենք դիպոլի ճառագայթումը հաշվում ենք ու ինտեգրում ենք ըստ բոլոր անկյունների, մենք տեսնում ենք, որ այդ ցրումը ուղիղ համատական է 1 բաժանած օմեգա 4 աստիճանի, կամ 1 բաժանած լամբդա 4 աստիճանի, այսինքն այլանդակ խիստ է կախված հաճախականությունից։ Այսինքն դա նշանակում է, որ ռելեյան ցրումը շատ մեծ է մեծ օմեգաների համար եւ շատ փոքր է փոքր օմեգաների համար։ Իսկ մենք երկինքը որ տեսնում ենք, մենք տեսնում ենք արեգակի լույսը երկնքի մանր մասնիկների կողմից ցրված լույսը։ Իսկ քանի որ մանր մասնիկները կապույտը լավ են ցրում, մենք տեսնում ենք կապույտ։ Իսկ արեգակի մայրամուտին ու արևածագին, երբ որ մենք նայում ենք արեգակի ուղիղ եկած ճառագայթները, որոնք որ ուղիղ մեզ են գալի, քիչ են ցրվում, իրանք ավելի շատ են մեզ հասնում։ Իսկ քիչ է ցրվում կարմիրը, դրա համար մենք ավելի շատ կարմրավուն ենք տեսնում։